Բարև բոլորին, Արմանն է ձեզ հետ և այս վիդեոդասում ես ուզում եմ ցույց տալ, թե ինչպես իմանալ ինչ-որ սայթի լոգին պարոլը առանց հակերային գործադրումների։ Ուրեմն մտնում ենք Google, մտնում ենք ստեղ, ես описание-ների մեջ կտեղադրեմ այս ссылքեն, ստեղ եք download, հետո սենց ու սպասում եք, որ քաշի։ Քաշեց, վերջացնեց, սեղմում ենք, բացում ենք, սեղմում ենք դա։ Հետո սեղմում ենք next, I accept the agreement, ահա, okay, ու next եք տալի, ես next չեմ տա, որովհետև ես ունեմ այս ծրագիրը համակարգչիս մեջ, բացում ենք actual keylogger-ը։ Okay, օրինակ, նայեք, եթե ինչ-որ մեկը նստում է ձեր համակարգչի առջև ու մտնում է ինչ-որ իր սայթը, Одноклассники, Facebook, ВКонтакте, որ ցանցը, որ կա, դե լոգինը տպվում է, այսպես ասած, լոգինի բաժնում, եթե ինքը մտնում է, կներեք, եթե ինքը մտնում է, ստեղծում ենք start monitoring, ու մտնում է, ասենք, Facebook, ինչ-որ մի բան բացում է ու սենց անկապ գրում է։ Տեսնում է, չի բացում ու ստոպ եք տալի, ինչ-որ անում է։ Հետո տենում եք այստեղ case proxies, այս ներքևը, entry վերևը։ Նայում եք, թե ինքը ինչ գաղտնաբառ էր գրել ու այդպես իմանում եք ընկերոջ պարոլը։ Սեղմում եք подписка, դնում եք լայք, տարածում եք, որ ընկերներն էլ տեսնեն, և կոմենտներում գրում եք ձեր պրոբլեմների, և թե ինչ վիդեո նկարեմ հաջորդ անգամ, և գրում եք ստացվեց, թե ոչ։ Շնորհակալություն, ցտեսություն։